Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարկանքի դուր Կարդեն Շելեֆյանի հիշադակին։ Արևմտյան Հայաստանի պատմական մենուայի չրանցքը մնացած է փախտիկը մահաճույքին։ Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է առաջ մղե Մինսկի գործընթացը Արցախը հայկական բաղօգարկավորման հասնելու համար։ Ստեփանագերդի եւ Արցախի շարքը քաղաքային համայնքներուն մեջ նոեմբերի 4-ին մինչև դեկտեմբերի 1-ը սահմանված է քարանտին։ Բայդենը Էրդողանին. Թունի մնգերը չես թե եւ տաշնագից ես։ Գազեթե դու վարգայքը կներկայացնե Արևմտյան Հայաստան խորակիրով բաժին։ Թուրքական եւ ռուսական աղբյուրները կհաղորդեն Սուրիայի մեջ Թուրքիայի հնարավոր հարձակման մասին։ Հայ եւ օդար ասկի լուսանգարիչները իրենց աշխատանքներով ներկայացուցած են ջավախ աշխարը։ Արևմտյան Հայաստանի նախագահական խորհուրդը, ասկային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը եւ խորհրդարանը հանդիպում կազմակերպած են ի հիշադակ Արդեն Շելեֆյանի։ Արդեն Շելեֆյանը արմատներով մուշեն եղած է ծնած 1951 թվականի սեպտեմբերի 25-ին եւ մեծացած է Կոստանդուպոլիսի մեջ։ Ավարտած է Շվեյցարիայի Լոզանի համալսարանը։ Անդնտեսագիտության դոկտորի գոչում ունի ու իր գիտելիքներով օգնած է աշխարհի դարբեր ֆինանսական եւ արդատրական ընկերություններուն։ Ավելի քան 12 տարի անց է Արցախ բանկի դնորեններու խորհրդի անդամ եւ նախակա Ֆրանկ Մուլերի գլխավոր խորհրդականը։ Արդեն Շելեֆյանը եղած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական խորհրդի անդամ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստադեսության հիմնադիր։ Ան իր ամբողջ կյանքը նվիրած է հայ ժողովրդի իրավունքներու վերականգնմանն ու Արևմտյան Հայաստանի պետության ինքնիշխանության ու իրավունքներու պաշտպանության։ Միտանի հիմնադրամի նախակահ Արդեն Շելեֆյանը հայ ազգի հնագույն պատմության վերապերյալ բազմաթիվ գիրքեր ու նախաձեռնողն էր։ Իր գլխավոր մտահոգությունը հայ ազգի պատմական ճշմարտության վերականգնումն էր։ Արդեն Շելեֆյան դնդեսակետ, մտավորական, պատմապան, բազմալեզու, իրավապաշտպան, պետական գործիչ, ջերմերան փաստաբան եւ բարձապես Արևմտյան Հայաստանի զավակ, ով շատ անսպասելի հերացավ մեզմե։ Այդ ժամանակ դեր գաշխադեր Սևրի Թաշնակրի 100-ամյակին նվիրված միջոցառումները կազմակերպելուն։ Արևմտյան Հայաստանի նախագահական խորհուրդը, ասկային խորհուրդը, կառավարությունը եւ Արևմտյան Հայաստանի խորհրդարանը միասնապար իրենց հիշադակի խոսքը հայտնած են անոր գնոճը, զավակներուն, Բարոն Շելեֆյանի ողջ ընտանիքին եւ ընկերներուն։ Հանգչիր խաղաղությամբ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգին մեջ ուրարտական թագավոր մենուայի կողմէ կառուցված Շամիրամի չրանցքը, որը հայտնի է նաև որպես մենուայի չրանցք, ի սկզբանե նախատեսված եղած է դարաձաշրջանը խմելու ջուրով ապահովելու համար։ Այժմ պատմական այս գեղեցիկ կառույցը վերածված է աղբագույդի։ 51 կիլոմետր երկարությամբ Շամիրամի չրանցքը, որը կհամարվի աշխարհի չրային ճարտարապետության հրաշալիք, կյանք կուտա այն հողերուն, որոնց միջոցով կանցնի 5000 հեկտար հողադարածք։ Վանի պատմական կարևորագույն արժեքներ են մեկը՝ Շամիրամի չրանցքը, որը բաբանված է շուրջ 3000 տարի եւ հասած է մինչեւ մեր օրերը, այժմ հայտնված է օրագարքին աղտոտվածության եւ անմխիթար վիճակի պատճառով։ Անուշադրության մատնվելու հետևանքով չրանցքը ոչնչացման վտանգի դակ է։ Արևմտյան Հայաստանը թեմ է այս եւ նման բոլոր երևույթներուն, որոնք նպատակաուղված են ոչնչացնելու մեր պատմական ժառանգությունը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական հայկական հարցերով հանձնախումբի համանախագահ Ֆրանկ Փալաունը առցանց հանդիպում անցկացուցած է Արցախի Հանրապետության պետնախարար Արդակ Մեկլարյանի հետ ու անոր վերապերյալ համապատասխան Թվիտերյան քրարում կատարած է։ Հանդիպած եմ Արցախի պետնախարարի հետ։ Մենք քննարկած ենք Արցախին մարդասիրական օգնության հրադաբ անհրաժեշտությունը։ Ամերիկա Միացյալ Նահանգները նաև պետք է առաջ մղե Մինսկի գործընթացը Արցախը հայկական բաղօգարկավորման հասնելու համար քրած է կոնգրեսականը։ Արցախի Հանրապետության նախագահի մոտ նոեմբերի 1-ին տեղի ունեցած է խորհրդակցություն նվիրված Հանրապետության մեջ դիրող համաճարակապնական վիճակին։ Այս մասին հայտնած են Արցախի անվտանգության խորհրդի գրասենյակեն։ Նոեմբերի 3-ին անվտանգության խորհրդի քարտուղար Վիդալի Բալասանյանը անցկացուցած է աշխատանքային խորհրդակցություն նվիրված Հանրապետության մեջ նոր կորոնավարակի մասշտաբներու դարացման թեմ կարանտինային միջոցառումներու հարցերուն։ Խորհրդակցությանը ներկայացված են քաղաքային համայնքներու ղեկավարներու որոշումներու նախագիծեր, որոնց համաձայն 2021 թվականի նոեմբերի 4-ին ժամը 10-ին մինչև նույն թվականի դեկտեմբերի 1-ը ներառյալ Ստեփանագերդի եւ Հանրապետության շարքը քաղաքային համայնքներուն մեջ սահմանված է կարանտին։ Մոտ օրերուն հանրային հարթակներով իրականացվին իրազեկման միջոցառումներ։
Ամերիկա Միացյալ Նահանգները բացահայտորեն կհասկացնե, որ Թուրքիայի հետ հարաբերությունները ու իրենց խնդիրները կապված են բացառապես Թուրքիայի առաջնորդ Ռեջեփ Էրդողանի անձի հետ, ով կդադարեցվի թաշնագից թշնամի գարքավիճակներու միջև։ Հրոմի մեջ G20-ի կատնաժողովի շրջանագին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հանդիպած է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենի հետ։ Հանդիպման առաջին եզրակացությունը Ոշինգթոնի հետ լիարժեք երկկողմ երկխոսության մեջ մտնելու Անկարայի փոլոր փորձերը միջազգային դարբեր հանդիպումներու ցեվաչափեր են դուրս դեռ չեն բսակված հաջողությամբ։ Սպիտակ տունը կգաբե Ոշինգթոնի և Անկարայի միջև շարունակվող լարվածության և ռազմավարական տարածայնություններու հետ, նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ուրախությամբ տեղեկացանք, որ գազեթե Դուբար գայքի մեր գործընկեր լրագրողները Արևմտյան Հայաստան խորագիրով բաժին ունին։ Այցելելով դվյալ գայքը, կարելի է գարտալ հոտված, նվիրված 1894 թվականին 1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի հայերու թեմ կատարված ցեղասպանությանը քրդերու հնարավոր մասնակցությանը։ Դվյալ բաժինը հետաքրքիր գլա ուսումնասիրել Համիդիեի քնթերու սահմանադրության հիմքերը և անոնց մասնակցությունը Արևմտյան Հայաստանի հայերու թեմ կատարված գոտորածներուն։ Արևմտյան Հայաստանի Western Armenia TV հեռուստադեսության խմբագրագազմը կարող է օգնել գազեթե Դուբար գայքին ուղարկելով այս նյութի բոլոր փաստաթուղթերն ու հոդվածները։ Թուրքիան ավելի քան 30,000 զինվոր տեղադրած է Սուրիական սահմանի մոտ։ Փանակը գազմ ու պատրաստ կսպասե հարձակման հրամանին Սուրիայի տարածքին քուրդինյալներու հետ կապված հարցը վերջնականապես կարգավորելու համար, հայտնած են թուրքական աղբյուրները։ Ռուսական ՌԻ Նովոստին հոկտեմբերի 2-ին վկայակոչելով իր աղբյուրները, գրած էր, թե թուրքական բանակը իրեն հավատարիմ սուրիական գազմավորումներու հետ միասին կարող է արդեն ռազմական գործողությունը սկսել արաբա-քրդական ստորաբաժանումներու թեմ։ Թուրքական հնարավոր հարձակումը Սուրիայի մեջ կհագասե թե Ոշինգթոնի, թե Մոսկվայի շահերուն, սակայն պաշտոնական Մոսկվան շատ զգուշ է Թուրքիայի հետ հարաբերություններուն և գդրուկ հայտարարություններ չի կատարեր։ Ռուսական պետական լրատվական գործակալությունը այնուհետև կհաղորդե, որ Թուրքիան Սուրիայի մեջ երկու ռազմական գործողություն կպատրաստե՝ մեկը հյուսիսարևմուտքի գտնվող Իդլիբի մեջ, երկրորդը հյուսիսարևելքին գտնվող Հասակե նահանգին մեջ։ Բացահայտենք, Ջավախքը խորագիրով լուսանկարչական ցուցահանդեսին ներկայացված են համանուն լուսանկարչական արշավի մասնակիցներու աշխատանքները։ Ջավախքին աջակցություն հիմնադրամը, Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության, Հայ լուսանկարիչներու ազգային ասոցիացիայի և Հայկական բարեգործական ընդհանուր միության հետ համագործակցությամբ կազմակերպած էր Բացահայտենք Ջավախքը խորագիրով երրորդ լուսանկարչական արշավ։ Ձրագրի մասնակիցները հայ և վրացի լուսանկարիչներ, Հայաստանեն և Վրաստանեն 3 օր շարունակ եղած են Ջավախքի դարբեր շրջաններուն, քյուղերուն ու քաղաքներուն մեջ։ Ծանոթացած են քյուղական բնակավայրերու կյանքին ու պարքերուն և անշուշտ լուսանկարած են այն ամենը, ինչ իրենց զարմացուցած է և հիացուցած ու դպավորված է։ Այս ցուցահանդեսը շատ կարևոր է Ջավախքի կյանքի դարբեր ոլորտները ներկայացնելու իմաստով։ Այստեղ դուք կտեսնեք Ջավախքի հայացքը, աշխատանքը, հավատքն ու եկեղեցին, դունն ու փնաշխարը, ցուցահանդեսը, որը բաց կլա մինչև նոյեմբերի 10-ը, գործի Հայկական բարեգործական ընդհանուր միության մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք թամզարար ստեղծագործությունը։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։